Կանիս կինոպեստիվալսը գամարդուլի շախոդրբի շիաջամես կինոցենտչի դելեկացիս ինպորմացի դաբրունն կոնգրետուլի միղսավեպի տաշատը գեպիտրած մամոլչի կիտ ուպրու գամկարեպս կարդուլի կինոս կանումթարվիս պերսպեկտիվաս Քարտուլի ֆիլմերի շերչեու լիքնա սխադասխա կինոպեստիվալեպսը կապորդա ուրդիրթանամշամլովիս մեմորանդումի ազախետիս կինոցենտրթան, ռոմլիս մսկավոսի դա անալոգի ուրի շետանխվեպիս ադա մեմորանդումիս կապորմեպազի սուրվիլի կամոտքես Համոդենի մեկ հեղանամ։ Չեկուցրի այպը միստ գմարով ծելս ումսխույլ ես Եվրոպու կինոպեստիվոզ եկնով կարդուլի պիլմի, ծարմոտ գան լիդակ իդերդ առանակլեպ նիշնովոն Եվրոպու պեստիվոզ եկնը մեյոր է կարդուլի պիլմի ծարմոտ գան լիդակ սակվոտ նաղոպիերի ծելի գամոդիս կարդուլի կինոստույս։ Իսրո էկսի կլիմատուրի զոնա, ծալիան սա ինտերեսո ռելիեպի, ծալիան սա ինտերեսո ադգիլեպի, իստորիա, արկեոլոգի, արկիտեկտուրա դա ասեշեն, դեկ ես պելապերի երտատ ռատվանումդա ձալիան միմզիտ դյոս խտիս Սակարթվելոս, կինոցարմովեպ արիս էրտերտից ամպանի դարգի, սա էրտուս ծոպլիոշի, կվեղնիս գացնովիս թալսազրեսի։